Պարոն Թևանյան, դուք շատ եք նշում անդիմադիր ուժերը, որ մենք կանգնած ենք նոր ցեղասպանության վտանգի առջև, այսօր հերթական տարելիսն է 15 թվի ցեղասպանության, ի՞նչ է պետք անել, որպեսզի այդ նոր ցեղասպանությունը կանխվի, եթե իսկապես նման վտանգ կա։ Պետք է Հայաստանը մեր քաղաքական փոփոխություններ լինեն եւ դաշնակիցների հետ նորմալ վստահելի հարաբերություններ հաստատվեն։ Այս երկու պարզ եւ ներդրում ժամանակ բարդ գործողություններ, ուրիշ ոչ մի բան։ Տեսեք, երեք տեղեկություն տարածված, որ Արցախը անցակետ է տեղադրում, ներողություն, Ադրբեջանը Արցախի հետ սահմանին անցակետ է տեղադրում եւ վստահության ամբողջական բոլոր գյուղերով բլոկադայի մեջ է պահում Արցախը, եւ սա փաստորեն Ալիևի հերթական պլանների իրագործումն է։ Սրա վերաբերյալ դուք ինչ ունեք ասելու կամ ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը, թե գուցե հենց իշխանությունների կամքով է այսպես տեղին ունենում։ Մեր ժողովրդին շատ հստակ պետք է բացատրել իրողությունը։ Երեկ ես նայեցի, որ եւ Արցախի նախագահը Արայիկ Հարությունյանը եւ Հայաստանի իշխանությունները թիրախավորված հայտարարություն տարածեցին այն մասին, որ Ռուսաստանը պետք է ինչ-որ քայլեր կատարի։ Ռուսաստանի մենք էլ հարցեր ունենք, այդ որ բազմաթիվ հարցեր, բայց այդ հարցերը այսպես դաշնակցային բնույթի են եւ լուծում գտնելու նպատակով են։ Ինչ վերաբերում է անցակետի տեղադրմանը, դրա թիվ 1 մեղավորը իհարկե Ալիևն է, բայց նրա հետ հանցակցությունը հանցակից է նաև Նիկոլ Փաշինյանը, որովհետև 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում այն համաձայնությունը, որը կայացել է Միշել Մակրոն Փաշինյան Ալիև հանդիպման ընթացքում եւ հետագայում վերահաստատվել է մյուս հանդիպումների ընթացքում, վերջինը Մյունխենյանն էր, դրանից ելնելով Ադրբեջանը անցակետ է տեղադրում։ Նիկոլ Փաշինյանը Արցախը համարում է ադրբեջանական, այս վերջին օրերին էր, որ ազգային ժողովը տոքսիկ միջավայրում անցավ այդ կառավարության ծրագրի, գործնական ծրագրի քննարկումը 22 թվականին, ամբողջ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ քարոզում էր, որ Արցախը եղել է, մնալու է եւ կա Ադրբեջանի կազմում։ Եվ մեղադրում էր նախկիններին, որ մադրիդյան սկզբունքներով եք դեռ թողել Արցախը Ադրբեջանի կազմում։ Ես հիմարությունները եւ ստերը չեմ մեկնաբանում, որովհետեւ այդ դեպքում դու իջնում ես հիմարության ու ստի մակարդակին։ Բայց ես մի բան կարող եմ ասել, երբ որ Հայաստանի իշխանությունը հայտարարում է Արցախը ադրբեջանական, ապա բնական է, որ չակերտավոր իր տարածքում Ադրբեջանը տեղադրում է անցակետ։ Դրա մեղավորությունը փնտրեք հոկտեմբերի 6-ին Պրագայում կայացած համաձայնագրի մեջ։ Հոկտեմբերի 6-ին ըստ էության պատրվել է նոյեմբերի 9-ի համաձայնությունը, որը բնականաբար մեր երազանքների փաստաթուղթը չէր, բայց այնտեղ կար հստակություն, որ Ղարաբաղի հարցը դեռ կա ու հետագա ճշգրտման կարիք ունի, եւ երկրորդը Լաչինի Միջանսկի կարգավիճակը հավասարեցված էր Լեռնային Ղարաբաղի մակարդակին։ Պրահայում այդ ամեն ինչը ոչնչացվել է, զրոյացվել է, եւ դա է պատճառը, որ Ալիևը դրանից հետո եւ անցավ սկզբում Լաչինի Միջանսկի փակմանը, հիմա էլ անցակետ է տեղադրում։ Պատճառները փնտրեք Երևանում կառավարության շենքում։ Դրա համար եմ ես ասում, երկու բան պետք է անեն՝ ներքաղաքական փոփոխություն իշխանապողության տեսքով, եւ երկրորդը դաշնակիցների հետ վստահելի հարաբերություն Ռուսաստան, Իրան եւ այլն։ Այդուհանդերձ դրամաբանություն չկա գնեի այդ կոչի հորդորի մեջ, որ դիմում է Ռուսաստանին, ասում է բացեք եւ կատարեք ձեր պայմանավորվածությունը նոյեմբերի 9-ի շրջանակներում։ Ռուսները վերջերս մի շատ պարզ հասկանալի բանաձև են առաջ քաշել, ասում են մենք չենք կարող ավելի հայ լինել, քան հայերը, ես հասկանում եմ իրենց։ Ես չեմ արդարացնում Ռուսաստանի քայլերը, բայց տեսեք, եթե Հայաստանի իշխանությունը, Հայաստանի վարչապետ աշխատողը ասում է, որ Արցախը Ադրբեջանինն է, Ռուսաստանը ինչ պետք է անի։ Պետք է ինքը Ռուսաստանը չի կարող կողմ լինել հայ-ադրբեջանական հարաբերություններին։ Իր կարգավիճակը արբիտրաժային է։ Հիմա արբիտրի կարգավիճակից Հայաստանը պահանջում է Ռուսաստանից, որպեսզի դառնա հակամարտող կողմի կարգավիճակ։ Հակամարտող կողմ չի կարող դառնալ Ռուսաստանը հայ-ադրբեջանական հարաբերություններում։ Ռուսաստանը անվտանգային առումով Հայաստանի համար Թուրքիայի հետ հարաբերություններում ունի դերակատարում, բայց հայ-ադրբեջանական հարաբերություններում ինքը արբիտրաժի կարգավիճակ է կատարում։ Եթե Հայաստանը հրաժարվում է Արցախից, Ռուսաստանը չի կարող հայերից ավելի հայ լինել եւ պահանջել Արցախը։ Եթե վերջնականապես Նիկոլ Փաշինյանը Արցախը թողնի Ադրբեջանի կազմում, ինչի, այսպես ասած, ռեալ նախադրյալները արդեն տեսնում ենք, հանձնի թողնի, ո՞րն է լինելու այստեղ քաղաքական ընդդիմության քայլը, բացի կոչեր, հորդորներ հնչեցնելուց։ Ես քաղաքական ընդդիմություն ձևակերպումից այս իրավիճակում հրաժարվում եմ, ես կարծում եմ, որ համաժողովրդական համահայկական ընդդիմություն է պետք ձևավորել, կուսակցական դրոշները մի կողմ թողնելով պետք է ես ամեն ինչի դեմն առնել, թե չէ մենք հետագայում արդեն
Eական չի լինի, թե որ խմբակցություն ծեր, որ կուսակցություն ծեր կամ որ հատ։ Երեք ջահերով երթը տեղի ունեցավ բազմահազարանոց, իհարկե դավանդական երթ է կոնկրետ նշանակությամբ, կոնկրետ խորհուրդ ունի իր մեջ, բայց համացանցում գրառումներ էի տեսնում, որ ասում են, դե հազիվ այդքան մարդ հավաքվել է, եկեք այդ խորհրդից մի փոքր շեղվենք և դա տանենք դեպի իշխանապողության, այդքան զանգվածին, այսինքն փորձենք ուղղորդել դեպի իշխանապողություն։ Ինչ է կարծում տեղիներ այս պահանջը ուղղված ընդդիմությանը։ Եվ այո, եւ ոչ, այդ առումով ես կարանձնացնեի տարբեր մեկնաբանություններ, հետևել եմ այդ քննարկումներին, նորմալ է այդ մարդկանց տեսակետը, որ ուզում են ազատ գործողություններ, արագ գործողություններ, բայց երբեմն գործողությունները մարդիկ պատկերացնում են ռուսական հեղափոխության շտուրմ զիմնյուվը դվարձյա տարբերակով, ես փոփոխությունը տեսնում եմ անցնցում ու խաղաղ տարբերակով, իսկ դրա համար պետք է հանրային ժողովրդական լայն կոնսոլիդացիա, այդ կոնսոլիդացիան, որ լինի, ավտոմատ կերպով մթնոլորտը կփոխվի, իսկ մթնոլորտի փոփոխությունը ժամանակին նույնիսկ դինոզավրերի հարցերն է լուծել, լուն մնաց թե այս իշխանությունների հարցից։ Ձեր կարծիքով ինչից է, որ ջահերով երթին ավելի շատ մարդ է լինում, քան ընդդիմության հավաքներին, ինչու եմ սա հարցում, որովհետև նույն ջահերով երթելի կազմակերպում է ընդդիմադիր առանցքային ուժերից մեկը դաշնակցությունը, բայց երբ որ դաշնակցությունը ղեկավարն է լինում ընդդիմադիր հավաքների, այդ ժամանակ այդքան շատ մարդ չի գալիս։ Ավանդույթի ուժ է, ես կարծում եմ, ջահերով երթը դա միայն դաշնակցությանը չէ, այլևս վաղուց դա ԿՊԱ-ականներն են համաձայն այդ ամենին, ու գուցե նաև իրենք են գալիս մասնակցում ջահերով երթին։ Ասել ես այսպես ներկա բացակայությամբ կարող, ես ինքս որպես քաղաքացի եմ մասնակցում, դրանք մեկը մյուս հետ կապված չեն, ես կարծում եմ ես իրավիճակը հանգուցալուծում ստանալու է այսպես թե այնպես, իհարկե բոլոր սխալները հաշվի առնելով կարող ենք ասել, որ այդ խնդիրները չեն լուծվի, բայց ես իմ պատկերացրած բանաձևը առաջարկել եմ եւ ես կարծում եմ, որ ամեն ինչ պետք է անենք, որ դա կյանքի կոչվի, այն ժողովրդական լայն համախմբում վերկուսակցական տարբերակով, որ եթե ժողովուրդը չի հավատում, օրինակ ձեր քաղաքական ուժերի, գործիչների ազնվությանը, անկեղծությանը եւ ասում եմ, որ դուք ոչ թե ուզում եք ժողովրդական համախմբան, այլ գնում եք իշխանապողության։ Իշխանապողությունը հանցագործություն չի, հավատալ չհավատալու խնդիր չկա, այստեղ կա անվտանգության ապահովման եւ երկրի գոյության խնդիր, իսկ ժամանակը ցույց կտա, թե ով է հավատում։